Երկիջ Երոս Ռամազոտիիչ կայացած համերգի տոմսերի վերադարձման համար դատական գործընթաց է սկսվել։ Իրազեկ և պաշտպանված սպառող կազմակերպության նախագահ Բաբկեն Պիպոյանը կոչ արեց համերգի տոմսերը գնած բոլոր քաղաքացիներին միանալ և պայքարել տոմսի գումարը յետ ստանալու համար։ Եթե չմիանան անհատական, չասեն, որ իրենք Եվս ցանկանում են պաշտպանել սեփական իրավունքները, մենք որևէ մեկս իրավասու չենք իրենց փոխարեն պաշտպանելու այդ իրավունքը, և իրենք պետք է միանան գործընթացին ներկայացնելով իրենց անունը, ազգանունը։